Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իմ քայլը հիմնադրամի նախաձեռնությամբ ապրիլի 14-ին Արմասում կայացավ հաջողակին գործարարների աջակցությունը սկսնակին գործարարներին խորագրով բարեգործական երեկո, որին մասնակցին 42 հաջողակին գործարարներ։ Միջոցառման մուտքը սահմանվել էր 1 միլիոն դրամ, ըստ այդմ հավաքվեց 42 միլիոն դրամ, որը պետք է ֆինանսական աջակցություն տրամադրվեր 1-ական միլիոն դրամ տեսքով սկսնակին գործարարներին, ովքեր գործունեություն էին ծավալում ՀՀ մարզերում եւ ունեին իրավաբանական անձի կամ ԱՄՆ-ի ձեռնարկատերի կարգավիճակ։ Աշխատակային խումբը երկու միստ գումարեց եւ առաջին իստի արդյունքներով 166 հայտից երկրորդ փուլ Ունին մասնակցության հնարավորություն տվեց 106 հայտին, մնացած հայտերը չէին համապատասխանում հիմնադրամի նախապես հայտարարած պայմաններին, եւ այսինքն տեխնիկական պատճառներով չշարունակեցին պայքարը։ Երկրորդ նիստի արդյունքներով աշխատանքային խմբի գնահատականների հանրագումարի արդյունքով առավելագույն միավորներ հավաքած 42 մասնակիցները ճանաչվեցին հաղթողներ, եւ այսօր տեղի ունենում հաղթողներին հավաստագրերի հանձնման եւ նվիրաբերության պայմանագրերի ստորագրման արարողությունը, որով 42 մասնակցին հիմնադրամը կտրամադրի 1-ական միլիոն դրամ ֆինանսական աջակցություն։ Պայմանագրերով հիմնադրամի իրավունքը վերապահված մոնիթորինգ իրականացնելու եւ նաեւ ըստ անհրաժեշտության պահանջելու հաշվետվություններ պայմանագրի կատարման ընթացքի վերաբերյալ, եւ հիմնադրամը անպայման կհետեւի, որպեսզի տրամադրված ֆինանսական աջակցությունը ծառայի նպատակին։ Մի շարք շնորհակալություններ եմ ուզում հայտնել, թեև վերջերս ես ասում եի եւ շարունակում եմ ընդունել, որ ինձ ուղղված շնորհակալության կարիք չկա որևէ բանի համար, որտեղ ես դա համարում եմ իմ պարտքն է որպես վարչապետի դիտի ցանկացած բան։ Բայց ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետեւ ինչ որ դուք արել եք կարծոդիպեր կոտրելով յուրաքանչյուրը ձեր համայնքում, որովհետեւ մենք բոլորս գիտենք ինչ է նշանակում մարզում ապրել, համայնքում ապրել, լինել կին եւ որևէ գործունեություն ծավալել, որը ընտանիքի սահմաններից դուրս է, խոհանոցից դուրս է։ Մենք բոլորս հասկանում ենք, թե դա ինչ տանջանք ու տառապանք է, եւ հենց դրա համար եմ ուզում ձեզ շնորհակալություն ասել, որ դուք այդ ճանապարհը անցել եք, որովհետեւ դուք դրանով դուրս եք եկել ձեր ընտանիքի սահմաններից, բայց այդպիսով նպաստել եք ձեր ընտանիքի բարեկեցությանը, նաեւ զորավիք եք եղել ձեր ամուսիններին, ձեր երեխաների համար եք այլ, ձեր համայնքի համար եք այլ, եւ ընդհանրապես մեր պետության համար բարիք եք ստեղծում, ինչը շատ մեծ եւ գնահատելի քայլ է։ Բայց ինչի համար է շնորհակալություն այդ դիմադրողականության համար, որովհետեւ ես ճշտեցի այսօր գալուց առաջ, որ բոլոր 42 կանայք, որ ունեն գործում են բիզնեսները եւ այսօր ստացան այս դրամաշնորհի հավաստագրերը եւ կստանան 1 միլիոն դրամը, 70%-ը 1-ից 3 տարվա հիմնադրված բիզնեսներ են, առավ 4 տարվա մնացած մասը եւ ընդհանրեն ավելի քիչ, որ 5-6 տարվա պատմություն ունեն։ Այսինքն դուք դիմադրողականությամբ կարողացել եք այս ընթացքը, այս ամենաբարդ ընթացքը հաղթահարել եւ կանգնել ձեր ոտքերի վրա որպես բիզնես եւ որպես կին, եւ բոլորս հասկանում ենք դրա գինը ձեր առօրյա կյանքում, այն վերաբերմունքը ցավոք, որ մենք ունենք, ստանում ենք եւ շրջապատից եւ գործընկերներից, որովհետեւ բիզնեսանները նշանակում է շփվել բազմաթիվ այլ մարդկանց հետ, գործընկերների հետ, որոնք նաեւ հակառակ սեռից են լինում, որոնք ոչ միշտ են հարգալից վերաբերվում եւ այլն։ Հուսով եմ, որ ժամանակի ընթացքում եւ այսօր, քան 2-3 տարի առաջ իրավիճակը տարբեր է, բայց եթե նույնիսկ այդպես է, նա հենց ձեր շնորհիվ է, որովհետեւ ունենալ 1-ից 3 տարվա պատմություն դա մոտավորապես նույնն է, որ լինել առաջին ծիծեռնակները մեր հանրապետությունում որպես կին, որ հիմնադրում է բիզնես եւ քայլում է այդ ճանապարհով մարզում։
Շնորհակալության մյուս խոսքս ուզում եմ ուղղել այն կանանց, ովքեր իմ հրավերը ընդունեցին եւ մասնակցեցին 80 օր առաջվա ընթրիքին, որը նույնպես բավականին բարդ միջոցառում եղավ, որովհետեւ ունեցավ հասարակության մեջ հակազդեցություն, հակագովազդ, որովհետեւ նոր բաներ, մեզ համար անսովոր բաներ եւ լավ բաներ, որը միշտ չի, որ այդպես հեշտությամբ բարինում, ինչպես ցանկացած ես էլ եմ անդ այդ ճանապարհին բախվում, ոնց դուք ձեր ոլորտներում, ես էլ իմ աշխատանքի մեջ եմ բախվում այդ խնդիրներին, բայց 42 հոգի գտնվեցին, ովքեր չնայած այդ բոլոր այդ մթոլորտին, որ ստեղծվել էր ընթրիքի շուրջ, հա, մասնակցեցին, մենք հրաշալի ժամանակ անցկացրեցինք իրանց հետ, ուրախացանք եւ իրանք շատ ուրախ էին, ինչպես էր այդ գումարը բաշխվելու, եւ վստահ եմ, երբ որ կտեսնեն այսօրվա մեր միջոցառման լրատվությունը, տեսանյութերը, շատ ավելի կգնահատեն իրենց քայլը։ Ես ավելի շատ հույս ունեմ, որ մյուս տարի, երբ որ հրավիրեմ, շատ ավելի մեծ թվով կանայք կմասնակցեն, շատ ավելի հեշտ կկազմակերպենք այդ դրամահավաքընթրիքը, եւ շատ ավելի մեծ թվով կանանց կբաշխենք այդ գումարը, դա կլինի կրկին 1 միլիոն դրամ, փորձում ենք սա դարձնել ավանդույթ։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ քայլը հիմնադրամի բոլոր նվիրատուներին, հիմնադրման օրվանից սկսած բոլոր նվիրատուներին, բայց նաև ես որպես գործադիր տնօրեն աշխատակցությունները ստանձնելուց հետո կապի մեջ եմ եւ նվիրատուների հետ աշխատանք եմ տանում եւ նրանք դրական արձագանքում են, ոչ բոլորը, բայց ովքեր դրական են արձագանքում, չափազանց շնորհակալ եմ, հուսով եմ մյուսները նույնպես կգնահատեն մեր աշխատանքը եւ կփոխեն իրենց վերաբերմունքը։ Եվ մեր թիմի մաղթանքն եմ ուզում ձեզ բոլորին փոխանցել, որ օրինակ առնվազն գուցե դա հնչի ֆանտաստիկ կամ անհասանելի, բայց մեր մաղթանքն է, եւ ուզում եմ ձեր առաջ նպատակ դնեք, որ 1 տարի հետո դուք դառնաք 1 միլիոն դրամ այո, ընթրիքի մասնակից դառնաք, եւ դա մեր ամենամեծ ցանկությունն է, որ ձեր բիզնեսները այնքան ծաղկացնեք, որ արդեն դուք նվիրաբերեք 1 միլիոնը նոր սկսնակ կանանց, այս դա նշանակում է համայնքը ծաղկացնել, մարզը ծաղկացնել եւ վերջապես պետությունը հզորացնել եւ ուժեղացնել։ Անչափ շնորհակալություն ձեզ, ես ուղղակի հպարտանում եմ ձեզանից յուրաքանչյուրը։ Սա է նպատակով, որպեսզի տեսնեմ բոլորի դեմքերը, որովհետև ինչպես մի մասնավոր խոսակցության ժամանակ պարզվեց, ես աշխատել եմ չտեսնել որևէ մեկի դեմքը, որպեսզի ես ավելյալ դրանից սիմպաթիա իմաց չառաջանա։ Որպեսզի կարողանամ ռացիոնալ գնահատել ոնց են ընկերը, բայց հիմա որ ես նայում եմ ձեր դեմքերին, ես տեսնում եմ, որ չէր կարող լինել այդպես դեպք, որ որևէ մեկն ավելի շատ սիմպաթիա առաջացներ, որտեղ որևէ դրա շատ գերեզիկ եք եւ ուժեղ եք։ Շնորհակալ եմ ձեզ շատ դրա համար։ Ես համարում եմ, որ սուտ է, որ համարում եմ ուժեղ սերներ, ամենաուժեղ սերներ, որտեղ կան այնպես ավելի ուժեղ են, բացի իրենց գործից, համարդկանց գործի կեսներ վերցնում են իրենց վրա իրենք են անում։ Այնպես որ մաղթում եմ ամբողջ հոգով և սրտով ձեզ հաջողություն բոլորիդ, խնդրում եմ չկորցնեք ձեր միջին ջիղը, որը ձեզ ուղում է այս փոքրիկ հերոսություններին, որովհետև դրանք ծնակնդու էֆեկտով մեծանալու են և դառնալու հրաշալի բան։ Շնորհակալ եմ ինձ այստեղ հյուրին կանելու և ես երջանկությունը պարգևելու համար։ Ես ուզեցի խոսել, որովհետև ես նայել եմ բոլորի հայտերը ու հիացել եմ, հպարտացել եմ, այնքան եմ ցանկացել, որ բոլորը հաջողեն, շարունակեն ձեռբերումներ ունենալ։ Ինչու եմ հիացել, որովհետև ես հասկանում եմ, որ երբ որ մարդը սեփական գործն է անում ու քիչ ռեսուրսներ ունի, իր դժվարությունները ոնց որ կրկնապատկեն, երապատկեն, ու այն ջանքը, որ դուք գործադրել եք մինչև հիմա, ինձ ուղղակի հիացրել է, եւ ես դա տեսել եմ ձեր հայտերի մեջ։ Իհարկե նվիրատվությունը ստանալու հայտ ներկայացրած մասնակիցների թիվը ավելի շատ է եղել, բնականաբար, եւ որպեսզի որոշում կայացնենք, թե ու փոխանցենք նվիրատվությունը, փորձել ենք ներկայացրած հայտերի հիման վրա պատկերացում կազմել ոչ թե մասնակիցների մասին, այլ նրանց մինչև այժմ կատարած աշխատանքի։ Եվ երբ որ տեսել ենք, որ գործը նախաձեռնած կինն արդեն բավարար ժամանակ, ռեսուրս, էներգիա, ջանք, գումար ներդրել է, եւ
մնում է, որ մի սարք առնի, մի գործի առնի, եւ արդեն ստեղծել են թեկուս 1 հոգու համար աշխատատեղ, եւ հիմա ունի կոնկրետ լուծելու հարց, մենք նախապատվությունը տվել ենք այդ կանանց, որովհետեւ հասկացել ենք, հավատացել ենք, որ այդ դեպքում կլինի արդյունք, անպայման կլինի արդյունք։ Ես իմ տեսակով ձեզ որպես մոտիվացիա եւ լոկոմոտիվ։ Ինչի համար, որ չեմ կարտում այստեղ այս 42-ից մեջ, բացի ինձանից, կա մայր, ով իր ամենաթանկին է տվել հայրենիքին, բայց դուք բոլորդ այն հզոր կանայք եք, որ այսօր կարողացել եք ձեր մեջ ուժ գտնել եւ մասնակից լինել հայրենիքի, երկրի հզորացմանը եւ կայունացմանը։ Մենք հզոր հայրենիք ենք կառուցում եւ ես իմ անունից որպես հերոսի մայր շնորհակալություն եմ ուզում ասել ձեզ, որ իմ որդու պահ տված հայրենիքին կարողանում եք ինչ որ բանով կարեկցել եւ ինչ որ մի լավ բան անել։ Միչեվ բիզնեսի մեջ մտնելը, բիզնես սկսելը լրիվ ուրիշ պատկերացում է, թե բիզնեսի մասին, եւ այդ ոլորտի մասին, բայց եթե արդեն բիզնեսի մեջ ես մտնում, հասկանում ես, դա ինչ մեծ ու բեր է քո սերին, ամենօրյա աշխատանք, ամենօրյա վերլուծություն, ամենօրյա դժվարություններ, ամենօրյա հուսախապություն, էներգիա, բայց մի փոքր այսպես լավ բանից հետո նորից մի անգամից էներգիան տված այդ էներգիան գալիս է քեզ եւ սկսում ես նորից աշխատել, ստեղծել հավելյալ արժեք։ Այսօր իմ համար ամենամեծ նպատակս ինչ է, նախ շնորհակալություն ես աջակցության համար, սա նշանակում է ներդրում բիզնեսին, իսկ եթե լինում է ներդրում, դա նշանակում է անպայման որակի բարձրացում, իսկ որակի բարձրացումը, եթե դու ունենում ես այն արտադրական գործիքները, որը նպաստելու է որակի բարձրացման, այսինքն բիզնեսի կայացմանը, անպայման դու նոր չափորոշիչներով ապրանք ես արտադրելու, մտածելու ես, որ ավելի լավ ես դիշկավորվելու շուկայում։